Աշխատանքային շաբաթվա առաջին օրն է ամփոփում Զանգեզուր TV-ի լրատվականը, բարև ձեզ։ Նախ մեկ լուր արտակարգ իրավիճակների նախարարությունից այսօր 9:40-ին տեղեկություն է ստացվել, որ Սյունիքի մարզի Շուրնուխ գյուղի տներից մեկի այգում արկ է հայտնաբերվել, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայրը մեկնել 1 մարտական հաշվարկ եւ հայտնաբերել 1 հակատանկային արկ։ Փրկարարները սահմանազատել են այգու տարածքը, ոստիկանության աշխատակիցները սահմանել են հերթապահություն մինչ սակրավորների մոտենալը։ Այլ թեմաների մասին, մարտի 24-ի գիշերը ուժեղ քամու պատճառով Հայաստանի տարբեր մարզերում ավերածություններ են եղել։ Քամինչի շրջանցել նաև Կապան համայնքի մի շարք գյուղեր, այն Ագարակի ու Խդրանցի բնակիչներին նոր հոգսեր է պատճառել, պատմում է Մարգարիտա Մանուկյանը։ Կիրակի առավոտյան Կապանի Ագարակ եւ Խդրանց գյուղերի բնակիչները գարնանային վարուցանքը մոռացած տանիք են ելել գիշերվա փոթորիկի հետևանքները բուժելու։ Իսկ ահա Մարտիրոսյանների ընտանիքը բարձրանալու տեղ անգամ չունի։ Տանիքն ու առաստաղը տարերքի բաժին են դարձել։ Ընտանիքը դրսում է մնացել հարևանների հույսին։ Ժամը 2-ն էր, իր աղջիկը գտկումից էր։ Իր զանգեց թե papa, mama, մնացել են տանը, ոչ մեկը կավիճ։ Տրները փակ։ Էդ այն տղաս է եկա, ասեն ես ճանապարհը բացրակեցա իրանց տանան համար։ Եկան քշերը մտանուցա։ Նախորդ տարի են տանիքի ծածկը նորոգել։ Պարտկերը դեռ չեն մարել։ Ագարակցիներն ասում են, գյուղում գրեթե բոլորն են վնաս կրել, բայց այս ընտանիքի վիճակը տեսնելով իրենց խնդիրները մոռացել են։ Փոթորիկն ու հաստրած ահռելի վնասն աննախադեպ են գյուղի համար։ Գուրգեն Հայրապետյանի խոսքով վթարված տան առաստաղն ու տանիքը վերականգնելու համար նվազագույնը 3 միլիոն դրամ է պետք։ Պատերն ալա որոշ մասն, ասված պատուաները լրի ջարդված է, դուռը ջարդված է, այս բալկոնի այս հատվածը պատը ամբողջությամբ փլված է։ Պիտնան շատ-շատ կարեք էս քանդվածը հավաքիք մի կող, ոչ մի ձևի հնարավորություն էլ չունիք, ոչ աշխատումը, ոչ թոշակը կստանում, ոչ նպաստը կստանում, մի քանի հատ կող ունիք դրանով, մի կերպ յորայք։ Դες սպասում եք տեսնակ, ինչ որ ակնկալիքներ կարող է էլի լինի, ինչ որ մեկը աջակցի, ո գոնե կարիք տանիքը անիք, ներս է հələ էլի ոչինչ պատերը, ո քանդվածելնի, ոչինչ գոնե տանիքը կա թե վեճ։ Քամուր գնությունից Ագարակի բնակիչներն ամբողջ գիշեր աչք չեն փակել։ Ամեն մեկն իր ապրումներն է պատմում։ Քամիները շատ կնեն, բայց ես մեկի նման հələ ծահավորությունը։ Ոչ թե մենակ մը շրջանի մը գյուղի, այլ դեն Հայաստանը հələ։ Ուժեղը լալա, բա ուժեղ չին տակա փոքտա։ Թավնդը, թեզա տանդիե, քոնա դրաշվածնե, միտաստարվա տանդիա։ Ագարակ եւ Խդրանց գյուղերի վարչական ղեկավարը հեռախոսազանգով տեղեկացրել է Կապանի համայնքապետին եւ այլ պատգամարմիներին, բայց քանի որ ոչ աշխատանքային օրեր էին, բնակիչները ստիպված են եղել սպասել։ Մեզ տեղեկացրել են, որ վաղը հանձնաժողով քաղաքապետան, ցենց համայնքապետանս կգան, կնայեն, կարձանագրեն։ Սպասում ենք։ Տապալված ծառերն են կտրատում, համախմբված իրար օգնում։ Սեփական ուժերով բացված վերքերը դարմանում։ Սամվել Բաբայանը հայրական օջախն առանց ծածկի չթողնելու համար վաղ առավոտից Կապանից Ագարակ է հասել, ինչպես եւ մյուս համագյուղացիները։ Ինքն է իր գլխի ճարը տեսնում։ 5 գրադուս հղաթանն է քշկելած ջերմը։ 2 գրադա քմական։ Վաղ մարքուշն գոլա։ Դեալ մուժարսանում էլի ես տիպած։ Առաջի դեպք չի, շատ այլի։ Մերքոն քամելի քամերա փուկտված։ Ոչ մի փոքր չստացած։ Մարզի այլ բնակավայրերում նաև խոշոր հրդեհներ ու հոսանքազրկումներ են գրանցվել։ Երկուշաբթի առավոտյան համայնքապետարանում ձևավորված հանձնաժողովը մեկնել է փաստեր արձանագրելու, վնասի չափը ճշտելու, մանրամասները կհրապարակվեն ավելի ուշ։ Բռնակոթի կաթի համբավը պանրի տեսքով հասել է անգամ ռուսական շուկա։ Սերյան Արաքելյանի բիզնեսը 7 տարվա պատմություն ունի։ Անաստապահական ֆերմայից մինչև կաթի մթերման արտադրամասի հիմնում։ Ձեռներեցի հաջողության ու խնդիրների մասին է Նելի Միրզախանյանի ռեպորտաժը։ Ցեղական տեսակներ եմ զարգացնում հիմա Հոլշտեն տեսակի։ Ավստրիական Հոլշտեն ցեղատեսակի կովերը բռնակոթի հողին ու ջրին հարմարվել են հասցրել սերունդ ունենալ։ Ընդամենը 15 տեղական կովից ստեղծված անասնապահական ֆերման այսօր արդեն համալրվել է 160 գլուխ խոշորով։ Տնտեսությունը զարգացնելու համար ձեռներեցի խոսքով գլխականակի ավելացումը արդյունավետ չէ։ Անասունների կատնատվությունը պետք է բարձրացնել։
այս անասուններին պետք է կերակրես այնենց, ասենք, այնենց կերամիավորներ, որ դու ստանաս դրա արդյունքը, եթե դու պետի պահես կոնգրետ հորշտ են, բայց կերակրես նույն տեսակի խոտով, որը որ ստեղ տալիս ենք մեր տեղական անասուններին, դրանով դու արդյունքը չես խաղելու։ Կուկրուս հնձող, սիլոս անող, ասենք տեխնիկա։ Կոնգրետ է տեխնիկայի կարիքը շատ ունենք։ Յութալի կերի ուտելու դեպքում ես ինչ-որ հիմա ստանում ենք ես կատը, կրկնակի ենք ստանալու։ Օրական 27 կով կթելը անասնապահական ֆերմայի երիտասարդ կթվորուհուց Մերիից ընդամենը 2 ժամ է պահանջում։ Աշխատանք փնտրելու ճանապարհն է նրան Գորիսից բռնակոտ հասցրել։ Առաջներում ձերքով ենք ընթանում, շատ ծանր էր, պայմանները լավ չէր, իսկ հիմա շատ լավ է, ապարատով է, մաքուրա, հեշտ, ձերքով մի կովն ես կթում, իսկ ապարատով 2 կովն է կթվում։ Ստացված կաթը տեղում վերամշակվում է, արտադրամասը հագեցած է նորագույն սարքավորումներով, այստեղ մթերում են նաև հարակից 5 գյուղերի կաթը։ Ամսական մոտ 3 տոննա լորի ու չանախ տեսակի պանիր են արտադրում, դրա հետ մեկտեղ ներքին շուկայի սպառողին հասանելի են բռնակոտ կաթափրանկանիշի կաթի սերուցքն ու կարակը, իսկ ռուսաստանցիները ընդամենը 1 տարի են պանրի համն առել, 2015 թվականից ընկերությունը արտահանում չի կատարում։ Կաթի պակասում ենք, հիմա չի բավարարում, ռուսաստանի դաշնություն չենք փորձում մարդկանց այդ պայմանագիր ձեռք բերել, քանի որ Ռուսաստանում սենց աշխատանքի ձևը պայմանավորվում ես իրանց հետ, եթե ամսական այսքան քանակությամբ պետք է ապահովես, ուրեմն պետք է ապահովես, բայց հիմա մենք չենք կարա դրա տակ մտնենք, որովհետև չենք կարա ապահովենք այդ մարդկանց քանակը, էլի, բայց պահանջը կա։ Կթվորուհին կաթի քանակով է վարձատրվում հորթապահը գլխաքանակով։ Միսակ Գաբրելյանը անասնապահական ֆերմայի 15 աշխատողներից մեկն է։ Գյուղում արդյունաբերություն չկա, ֆերմայում աշխատելով է ընտանիքի կարիքները հոգում։ Փոքր ժամանակվանից պահում ենք, մինչև մայր կովեր են թռնում։ Տեղական արտադրանքի ու բիզնեսի զարգացման ուղին Սերեյան Առաքելյանի խոսքով նոր հոսքագծերի ձեռքբերումը և նոր շուկաներ դուրս գալն է, իսկ գործարարը այս հարցում ակնկալում է պետության աջակցությունը։ Մեծ ողբերգություն Ռուսաստանի Դաշնությունում 3 կեմերովո շրջանում Զիմնյայի Վիշնա 4-արկանի առևտրի կենտրոնում բռնկված խոշոր հրդեհի հետևանքով զոհվել է 64 մարդ։ Հրդեհի գործով ձերբակալվել ու հարձակվել է 4 մարդ, այդ թվում նաև առևտրի կենտրոնը սպասարկող ընկերության ղեկավարն ու վարձակալը, որի տարածքում գտնվել է կրակի օջախը։ Ականատեսների համաձայն հրդեհի ժամանակ որևէ մեկը չի զբաղվել մարդկանց անվտանգ տարհանման հարցով, իսկ հրդեհի տագնապի ազդանշանը չի աշխատել։ Կեմերովոյի մարզի իշխանությունները երրորդյա սուգ են հայտարարել, խոնարհվեն պետական հիմնարկների դրոշները և կչեղարկվեն մշակութային ժամանցային միջոցառումները։ Իդեպ նախնական տեղեկություններով տուժածների մեջ կան հայեր։ Այս մասին Թվիտերյան իր միկրոբլոգում տեղեկացրել է արտգործնախարարության խոսնակ Տիգրան Բալայանը։ Կեմերովոյի շրջանում տեղի ունեցած ողբերգական հրդեհի կապակցությամբ նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ցավակցական հրագիր է հղել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, խնդրելով զոհվածների բարեկամներին ու մերձավորներին փոխանցել կարեկցանքի ու զորակցության խոսքեր, իսկ վիրավորներին մաղթել շուտափույթ ապաքինում։ Թե ինչ է կատարվել աշխարհում, ծանոթացեք մեկ տեսաշարով։ Թուրքիան ցամաքային ռազմական գործողություն է սկսել նաև Իրաքյան Սինջարում։ Լեհաստանը ռուս դիվանագետների արտաքսելու որոշում է ընդունել։ Ավստրիայի կանցլեր Սեբաստիան Կուրցը պահանջել է դադարեցնել Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության շուրջ բանակցությունները։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին հարցաքննության են կանչել հերթական կոռուպցիոն գործի հետ կապված։ Միացյալ Նահանգները 705 միլիոն դոլար կտրամադրի Իսրայելին 2018 թվականի հակահրթիռային պաշտպանության համար։ Գերմանական դատարանը այսօր կքննի Կարլես Պուշդեմոնի Իսպանիա արտահանձման հարցը։ Կապանի մարզիկները հերթական հաջողություն են գրանցել կիկբոքսինգի Հայաստանի առաջնությունում։ Այս անգամ հաղթանակներով են վերադարձել Կապանի Զանգեզուր և Սյունիքի մարզի կիկբոքսինգի պրոֆեսիոնալ ու սիրողական ակումբների մարզիկները։ Նրանց հանդիպել է Թագուհի Մաթևոսյանը։ Կապանցի մարզիկները մարտի 22-ից 24-ը Երևանի Դինամո մարզադահլիճում ոստիկանության 100-ամյակին նվիրված կիկբոքսինգի Հայաստանի պրոֆեսիոնալ և սիրողական առաջնությունում հաջողությամբ հանդես եկան։ Նման մրցապայքարի առաջին անգամ մասնակցող Զանգեզուր ակումբի Սան ռազմիկը նվաճել է ոսկե մեդալ։ Ինձնից փոքր ոյով տղաներ կային, գրեցի, ձախ մաշին թխել, հետո գնացին վրան, աչ բերամոյն թխել, տեխնիկական նակաուտ եմ արել, ֆինալում էլ ձախ աչ
տակից բակավոյ պերյամոյ, էլի աջ պերյամոյ թխել տեխնիկական նակաուտ եմ արելու։ Մարտի կարծիքով 5 տարվա պատմություն ունեցող Զանգեզուր ակումբի համար այս հաղթանակը էական նշանակություն կունենա։ 6 մարզիկները իրենց հետ բերեցին 4 ոսկե, 2 բրոնզե և 2 արծաթե մեդալ։ Հաղթանակից հետո պարապմունքները չեն դադարեցնում, ավելին եռանդը կրկնապատկել են։ Մեր ակումբից մասնակցում են 6 հոգի, 6 հոգուց 4-ը ընդգրկվեցին ազգային ֆեդերացիայի հավաքական կազմ, որի համար պատրաստվում ենք հրավեր ենք ստանալու աշխարհի առաջնության մայիսի 29-ից հունիսի 5-ը Ռուսաստանի Դաշնությունում Անապա քաղաքում կայանալիք աշխարհի գավաթի առաջնության։ Ինամյա Սամվելի համար էլ այս մարզաձևը դարձել է ապրելակերպ։ Առաջին հորիզոնականի զբաղեցնելու համար նա իրեն չի խնայել։ Ոտքս մազոլեր դառած եւ արուներ գալիս, բայց ես չմտածեցի ու հաղթեց։ Մրցապայքարը ընթանում էր Արցախից, մարզերից եւ Երևանից ժամանած 300 մարզիկների միջեւ։ Սյունիքի մարզի քիքբոքսինգի պրոֆեսիոնալ եւ սիրողական ակումբն էլ նվաճեց 4 ոսկե, 2 արծաթե եւ 4 բրոնզե մեդալ։ Հերթական հաղթանակ գրանցած ոսկե մեդալակիր Ազատ Մեջլումյանը իր հաջողության բանաձևի մասին է խոսում։ Մտածել միայն հաղթանակի մասին։ Սկզբից մի քիչ լարված էի, հետո երբ մտա գրվելու հանգստացա եւ մենակ ես մի նպատակ ունեի մտել առնի, որպեսզի հաղթեմ եւ գրավեմ առաջինը։ Մարզիչ Արա Սարգսյանը այնքան էլ գոհ չէ իր սաների արդյունքից, բայց դրանից չեն ընկճվում, ապագայի ծրագրեր են կազմում։ 5 հոգի ընդգրկվել են հավաքանի կազմում։ Մայիսի 1-ից 6-ը Եվրոպայի առաջնա Կիև քաղաքում, հետո մայիսի 29-ից 4-ը նորից աշխարհի գավաթնա, որը տեղի պտյունը Անապա, այդ մրցաշարը տեղափոխել են սեպտեմբերին, ամսից տեղափոխել են մայիս, քանի որ սեպտեմբերին աշխարհ առաջնա Իտալիա, այդ 3 հատ կարևոր մրցաշարն է, մեր այս առաջիկա պլաները։ Տեղեկացնենք նաև, որ առաջնությունը կազմակերպել են Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը, Հայաստանի Դինամո մարզական հասարակական կազմակերպությունը և Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան։ Հայաստանի ազգային հավաքականի նախկին հարձակվող Յուրա Մովսիսյանը տեղափոխվել է շվեդական Յուրգորդեն ֆուտբոլային ակումբ։ Ֆուտբոլիստը հարցազրույց է տվել ակումբի պաշտոնական կայքին։ Հիանալի է Եվրոպա վերադառնալը, հատկապես Յուրգորդենի պես ակումբ տեղափոխվելը, ասել է Մովսիսյանն ու նշել, որ որոշ չափով ծանոթ է շվեդական ֆուտբոլին։ Ուրախ կլինեմ, եթե կարողանամ օգտակար լինել Յուրգորդենին, ցանկանում եմ շատ գոլեր խփել, եզրափակել է հայ ֆուտբոլիստը։ Մարզաշխարհի մյուս նորությունները մեկ տեսաշարով։ Այսօր հավակնորդների մրցաշարի նախավերջին տուրն է, Արոնյանի մրցակիցն առաջատար Կարուանն է։ Գաբրիել Սարգսյանը և Ռոբերտ Հովանիսյանը մեկ միավորով հետ են մնում Եվրոպայի առաջնության առաջատարներից։ Կանձա Սարգապանը խզել է պայմանագիրը գլխավոր մարզիչ Կարեն Բարսեղյանի հետ։ Եվ թողարկման ավարտին եղանակի մասին, վաղը եւ մարտի 28-ին սպասվում է առանց ստեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը մարտի 27-ից 28-ը կբարձրանա 3-ից 4 նիշով, մարտի 30-ին նույնքան կնվազի։ Այս ժամի համար այսքանն էինք առանձնացրել, կհանդիպենք վաղը 20:30-ին, ցտեսություն։